Բարեձեզ, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ինչպես գիտեք, այսօր տեղի ունեցան նախագահական եւ ոչ միայն նախագահական ընտրություններ, ձայների հաշվարկը դեռ շարունակվում է, մեզ մոտ հայոց աշխարհում շարունակվում է պատերազմը։ Միտեղ քաղաքական պայքար է, միտեղ ռազմական, թե քաղաքական պայքարում Միացյալ Նահանգներում ով կհաղթի տեխնացուներից, այդ մասին խոսենք րոպեներ անց, իսկ պատերազմում թե ով կհաղթի, մենք այլ տարբերակ չունենք, հաղթելու ենք։ ADTV հարցազրույցն է եթերում, ես հիմա զրուցելու եմ քաղաքագիտության դոկտոր Հայկ Մարտիրոսյանի հետ, բարև ձեզ, պարոն Մարտիրոսյան։ Բարև ձեզ։ Այս անգամ ավելի վաղ հանդիպեցինք, քան կարելի էր ենթադրել, եւ հիմնական պատճառը նախագահական եւ ոչ միայն նախագահական ընտրություններն են այն երկրում, որտեղ հիմա դուք գտնվում եք։ Եվ այսպես 2020 թվական նոյեմբերի 3 ինչ կարևորության օր է այսօր Միացյալ Նահանգների համար եւ ոչ միայն Միացյալ Նահանգների, այլև միջազգային հանրության, միջազգային անվտանգային համակարգի համար Միացյալ Նահանգների ընտրությունը թե իր ընթացքով, թե իր արդյունքով համաշխարհային նշանակության իրողություն է։ Ձեր հարցում արդեն բավական շատ տեղեկատվություն կա, բոլոր հարցադրումների հետ կարելի ասել համաձայն եմ, թե դուք ոչինչ չեք պնդում, բայց հարցադրումը արդեն ունի իր մեջ որոշակի պատասխան։ Այո, սա ունի համաշխարհային կարևորություն այս ընտրությունները, որովհետև նախագահ Թրամփը գալով իշխանության Միացյալ Նահանգներում փոխեց մի ամբողջ գաղափարախոսություն, ամբողջ պետական արտաքին եւ ներքին քաղաքականության ուղղություն եւ երկրում նաեւ ներսում ստեղծվեց ահռելի անհամաձայնություն եւ ոչ միայն սոցիալական բևեռացում, այլ նաեւ հանրային կարծիքի եւ դիրքորոշումների բևեռացում, կարելի ասել ընտանիքներում անգամ ներընտանեկան ճշնամանք առաջացավ քաղաքական ուղի վրա եւ դա զանգվածային բնույթ է կրում Միացյալ Նահանգներում ցավոք սրտի։ Եվ այս ընտրությունները շատ կարևոր են այն առումով, որ կամ իրավիճակը, որը ստեղծվել է, կշարունակվի եւ կամ կլինի փոփոխություն առավել կոնվենցիոնալ, առավել դասական տիպի նախագահով իդեմս Բայդենի, որը ոչ միայն կփորձի վերադառնալ նախկին հավասարակշռված հունին, այլ կփորձի նաեւ պատասխանել այն պահանջներին հանրային, որոնք ձևավորվել են վերջին անգամ հանրապետականների սպիտակ տունը զբաղեցրած շրջանից ի վեր։ Պիտի ասեմ, որ երկու տեխնացուներն էլ ունեն թույլ կողմեր, երկու տեխնացուներն էլ ունեն ուժեղ կողմեր։ Ես ճիշտն ասած մի քիչ կդժվարանամ նշել Թրամփի ուժեղ կողմերը, բայց ամեն դեպքում սա շատ բևեռացնող ընտրություն է եւ պիտի ասեմ նաեւ, որ ցավոք սրտի հայ համայնքը եւ հայերը սարսափելի բևեռացման մեջ են գտնվում։ Այս ընտրություններում իհարկե նախագահական ընտրություններում հայերի ձայները ընդհանրապես որևէ արժեք չունեն էլեկտորալ առումով, ընտրական առումով, որովհետեւ հայերը հիմնականում կենտրոնացած են Կալիֆոռնիայում եւ մի մասը Մասաչուսեթսում, Բոստոնում եւ Նյու Յորքում Եվ այս երեք նահանգներն էլ հիմնականում դեմոկրատական են եւ ընտրիչները այստեղից սովորաբար ընտրում են ուղղակի դեմոկրատական տեխնացուին, բայց բաժանումը համայնքի ներսում հայկական համայնքների երկու ափերին ուղղակի սարսափելի մակարդակի է հասել, փոխադարձ ատելություն, փոխադարձ խռովություններ եւ այլն, այսպես Թրամփամոլները դեմոկրատներին անվանում են սատանիստներ, ինչպես գիտեք, կոնսպիրատիվ այսպես դավադրապաշտական լավագույն ավանդույթներով, գլոբալիստներ եւ այլն պիտակների մի ամբողջ շարք, սորոսիստներ, իսկ դեմոկրատները Թրամփիստներին անվանում են Թրամփիստներ, խելագարներ եւ այլն եւ այլն։ Սա վատ է համայնքի առումով, առանց այդ էլ հայ համայնքում ըստ էության միաբանություն չկա գրեթե ոչ մի հարցի շուրջ։ Համայնքի ղեկավարումը բավական այսպես տխուր վիճակում է ընդհանրապես, չկա կենտրոնացված ղեկավարում եւ այս ընտրությունները ազդում են անգամ հայկական համայնքի վրա ցավոք սրտի։ Հիմա ինչ վերաբերում է ձեր հարցի առաջին մասին, ապա շատ կարեւոր է նշել, որ այս պահի դրությամբ ընտրության ելք արդեն կախված է մի քանի նահանգներից միայն, դա Փենսիլվանիան է, Միշիգանն է, Վայոմինգն է, Ջորջիան է, Արիզոնան է եւ Նևադան է։ Եվ այս նահանգների արդյունքներից է այս պահի դրությամբ կախված ընտրության ելքը, այս պահի դրությամբ առաջնություն ունի Ջո Բայդենը ընտրիչների քանակով, որովհետև
նրանց համար ովքեր չգիտեն, իսկ դա Հայաստանում կարծում եմ քչերը գիտեն, որովհետև ընտրական նրբություն է, Միացյալ Նահանգներում աշխարհում ամենաբարդ եւ թերևս ամենաանհեթեթ թվացող եւ գուցե իրականում անհեթեթ ընտրական համակարգն է նախագահական, որպես համակարգ, որտեղ ուղիղ ձայները, քաղաքացիների ուղիղ ձայները շատ քիչ բան են որոշում են ընտրիչների ձայները, որոնք 538-ն են եւ այս ընտրություններում 270 ձայն է անհրաժեշտ տեխնացուին անցնելու համար, եթե մի նահանգում մի տեխնացուն հավաքում է մեծամասնություն ձայների, ապա ըստ նահանգների յուրաքանչյուր նահանգ ունի տարբեր քանակությամբ ընտրիչներ, ապա տվյալ նահանգի բոլոր ընտրիչները առանց բացառության պետք է ընտրեն այն տեխնացուին, որը ընտրել է թեկուզ 1 ձայնով առավել, որը ստացել է թեկուզ 1 ձայնով առավել քվ։ Այսպես շատ բարդ անհասկանալի բան է եւ անգամ ամերիկացիները սրա մասին պատկերացումներ չունեն հիմնականում գերազանցապես, բայց ընտրիչների պայքար է հիմա գնում եւ թե որ նահանգները իրենց ձայները կտան որ տեխնացուին, դա կորոշի ելքը։ Տեսանք, որ նախագահ Թրամփը հանդես եկավ հայտարարությամբ, որտեղ զգալով, որ ռիսկային է իր հաղթանակը եւ կարող է եւ չիրականանալ, կարող է եւ իրականանալ, հայտարարեց, որ ինքը պահանջելու է դիմելու է Գերագույն դատարան վաղն առավոտյան եւ պահանջելու է, որպեսզի քվեների հաշվարկը կասեցվի, որովհետեւ քվեների մի շատ զգալի հատված, մի քանի տասնյակ միլիոն ուղարկվել է post-ով, կոչվում է absentee ballot, այսինքն բացակայությամբ քվեարկություն, երբ հեռակա post-ով են քվեարկում եւ պահանջում է, որպեսզի այդ քվեները չհաշվեն, որովհետև իրականում այդպիսի քվեները սովորաբար գալիս են դեմոկրատներից, դեմոկրատներն են, որ կովիդից վախենալով, զգուշանալով տանն են, դեմոկրատներն են, որ նախընտրում են հեռակա քվեարկել եւ սրանով ըստ էության ըստ ամենատարբեր վերլուծաբանների, այդ թվում եւ հանրապետական վերլուծաբանների, փորձ է արվում Սպիտակ տան կողմից ուղղակի եւ նախագահը հայտարարեց նաեւ, որ ինքը ըստ իր կարծիքի հաղթել է եւ հայտարարեց, որ կեղծիք է տեղի ունենում, բայց թե ինչ կեղծիք է տեղի ունենում, որևէ մեկը չի հասկանում։ Եվ այսպիսի լարված իրավիճակ է եւ սա ակնկալվում էր, սա կարելի է ասել հենց այսպիսի քայլերի հերթականությամբ անգամ կանխատեսում էին շատերը։ Շատ լավ, պարոն Մարտիրոսյան, ըստ էության դուք անդրադարձաք մի քանի կարևոր հարցերի, որոնք ես պատրաստվում էի շոշափել եւ ընտրությունների կարևորության հետ կապված, ամենաթեժ եւ ամենավճռորոշ եւ նաեւ կարծես թե ես զգացի ձեր պատասխանից ձեր քաղաքական համակրանքը ում կողմն է, պատրաստվում էի հարցնել, թե դուք առանձնապես գալու կարիք չկա, որովհետեւ ես երբևէ չեմ էլ դակցրել, դա կարծում եմ շատ տարօրինակ կլիներ, եթե այլ տիպի լիներ իմ քաղաքական համակարգը, որ մեր շատ հայրենակիցներ ինձ հատուկ միայն հենց դրա համար ատում են, որովհետեւ իրենք ֆանատիկորեն հանդիսանում են մեկ այլ տեխնացուի, այսպես ֆանատիկ հետևորդներ, բայց օքեյ է նորմալ։ Շատ լավ, այդ մասին էլ հարցին անդրադարձանք եւ նաեւ այդ թեժությանը հայ համայնքի դիրքորոշմանը, մենք գիտենք, որ նախընթաց տարիներին հայ համայնքի դիրքորոշումը հիմնականում պայմանավորված է եղել նրանով, թե տեխնացուներից ով ինչպիսի ձևակերպում կտա, ինչպես կարտահայտվի հայոց ցեղասպանության մասին, ինչ խոստում կտա, չնայած հետո բոլորն էլ այդ խոստումները մոռանում են, այս տարի մի փոքր այլ է Արցախի միջազգային ճանաչում եւ այլն եւ այլն։ Եվ ընդհանրապես մեզ ամբողջ այս պատմության մեջ հետաքրքրում է, թե Վաշինգտոնը որ երկրի պարագայում ինչ վերաբերմունք կունենա Կովկասի նկատմամբ, ինչպիսի քաղաքականություն, Արցախյան հարցի եւ դրանում Թուրքիայի հավակնությունների հանդեպ։ Ինչպիսին է Միացյալ Նահանգները, ինչ կփոխվի նախ, եթե նախագահ փոխվի, սրանում ինչ-որ բան կփոխվի, թե չի փոխվի։ Շատ բան կփոխվի իհարկե անշուշտ, որովհետեւ նախագահ Թրամփը իզոլյացիոնիստ է, այսինքն մեկուսացողական է եւ վարում է America First քաղաքականություն, այսինքն նախ Միացյալ Նահանգները դոկտրինի հեղինակն է, բայց դա հին դոկտրին է իրականում ինքը չի հորինել, որը ուղղակի Միացյալ Նահանգների միջազգային ասպարեզից դուրս է հանում։ Ընդ որում պիտի ասենք, որ չնայած հայամետ հայտարարություններին եւ նաեւ ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ռոբերտ Օբրայանի վերջին Կալիֆոռնիայում արված, Լոս Անջելեսում արված բավական հայամետ հայտարարություններին, այնուամենայնիվ գլոբալ առումով իհարկե Միացյալ Նահանգների քաղաքականությունը Հայաստանի հանդեպ կմնա խիստ բարեկամական եւ դրական, Թրամփի մնալով, բայց կոնկրետ հայանպաստ ընդգծված քայլեր եւ ակտիվ քաղաքականություն չի վարվի եւ Հայաստանը չի ունենա շանս
հավասարակշռելու իր արտաքին քաղաքական ուղղությունները ստեղծվող նոր պատերազմական կամ հետ պատերազմական իրավիճակում, որովհետև շատերը Հայաստանում չեն պատկերացնում, բայց հին Հայաստանը այլևս մեռել է եւ փառք Աստծո որ մեռել է, որովհետև հիմա ծնվում է նոր Հայաստան, դաժան արյունոտ պատերազմի միջով է ծնվում այդ նոր Հայաստանը, բայց այդ նոր Հայաստանը անհրաժեշտություն է։ Մենք պատերազմի մեջ ընկանք հին Հայաստան ունենալու պատճառով։ Հիմա նոր Հայաստանը պետք է ունենա բլիովին նոր քաղաքականություն եւ այդտեղ պետք է ոչ թե Հայաստանը դառնա կոնկրետ ինչ որ մի բևեռամետ, այլ Հայաստանը պետք է դառնա սեփական շահերը ճշգրտորեն գիտակցող նախ եւ առաջ, որտեղ երբևէ չի գիտակցվել Հայաստանում շահերը վերջին 30 տարիների ընթացքում անկախությունը վերագտնելուց հետո պետք է դա լինի եւ դա պահանջում է որպիսի Հայաստանը հարաբերվի բազմաբևեռ աշխարհի բևեռների հետ եւ հարաբերվի սեփական շահերը ճիշտ գիտակցելով։ Իսկ Թրամփի աշխատակազմի պահպանվելու պարագայում դրա հնարավորությունը ուղղակի ոչ միայն Հայաստան, այլև շատ այլ երկրներ չեն ունենա այն ծավալով, որով կարող են ունենալ։ Ինչ վերաբերում է Բայդենին, ապա հայտնի է, որ Բայդենը հայտարարել է, որ 7 շրջանները պետք է վերադարձվեն, ավելի շուտ հանձնվեն Ադրբեջանին, բայց ով չի հայտարարել դա, բոլորը դա են հայտարարել եւ դրա մեղքը իհարկե Հայաստանինն է, որը երբևէ սուվերենություն չի հռչակել այդ տարածքների նկատմամբ, այլ ելել է ստալինյան որոշումից, դրա մասին տասնյակ, եթե ոչ հարյուրավոր անգամներ խոսել ենք, բայց մյուս կողմից Բայդենը հստակ պրոհայկական, հստակ կարելի է ասել նաեւ հակաադրբեջանական հայտարարություն է արել։ Եվ այստեղ պիտի հստակ գիտակցենք եւ ցավում եմ, որ Թրամփիստները պետք է շատ մոտ ընդունեն իրենց սրտին եւ հայհոյանքների տարապ տեղան հիմա, բայց ճշմարտությունը եւ գիտությունը շատ ավելի կարեւոր են, քան անձնական հույզերն ու զգացմունքները, պիտի ասեմ, որ Թրամփի իշխանության օրոք չի լինելու այնպիսի հստակ հակաադրբեջանական գիծ, ինչպիսին լինելու է Բայդենի օրոք, որովհետև այլևս Ադրբեջանը չի դիտարկվելու որպես անկախ միավոր, այլ Թուրքիայի կցորդ, իսկ Թուրքիայի հանդեպ դեմոկրատական ճամբարում այո կան անհատներ, որոնք լոբինգին են տրվում թուրքական եւ նույնը կա հանրապետականների ճամբարում, բայց դեմոկրատական ճամբարում շատ ավելի են գիտակցում թուրքական գործոնի լրջությունը եվրասիական մայրցամաքում եւ նաեւ շատ ավելի կոշտ են տրամադրված Թուրքիայի հանդեպ կապված S-400 համակարգերի Ռուսաստանից գնման հետ, որը պետք չէ դիտարկել որպես առանձին էպիզոդ դրվագ, այլ պետք է դիտարկել այն համատեքստում, որ Թուրքիան գնում է ակնհայտ մերձեցման Ռուսաստանի հետ ընդդեմ Արևմուտքի։ Եվ այդ ազդակները Միացյալ Նահանգներում առավել լավ հասկանում են Բայդենի ճամբարում, Թրամփի ճամբարում բոլորովին այլ առաջնություններ եւ առաջնահերթություններ են արկա, հետեւաբար ձեր հարցի պատասխանը այն է, որ հայ-ադրբեջանական եւ հայ-թուրքական հակամարտության խնդրում Բայդենը արդեն մի քանի անգամ ցուցադրել է իր հստակ կողմնակալությունը։ Մյուս կողմից, եւ դա չի արել Հայաստանին դուր գալու համար, դա արել է ամերիկյան շահերից ելնելով, բայց ամերիկյան եւ հայաստանյան շահերը համընկնում են։ Դա արել է մասամբ նաեւ Թրամփը, եւ սա պետք է հանուն արդարության եւս մեկ անգամ կրկնեմ։ Նախընտրական շրջանի հայտարարությունները նկատվում են։ Այնպիսին չէ եւ խորությունը այնպիսին չի լինելու երբևէ։ Նախընտրական շրջանի հայտարարությունները նկատի ունեք Միացյալ Նահանգների։ Չէ, նախընտրական շրջանի Թրամփի հայտարարությունները դրանք անլուրջ բաներ են։ Ես զարմանում եմ, որ Հայաստանում լուրջ դրեցին եւ քննարկեցին, դա նշանակում էր շատ པարզ բան, որ Հայաստանում ընդհանրապես Թրամփի որևէ ելույթ չեն լսել բնագրով, չեն խորացել եւ չեն պատկերացնում, որ այդ մարդը այդպիսի խոսքեր ասում է 5 րոպեն մեկ ում ասեին, որ այդ պահին իրեն ձեռնտու է ասել եւ հավատացնում եմ ձեզ, որ Հայաստանի տեղ անգամ քարտեզի վրա չգիտի, այդպիսին է, այսինքն այստեղ բան չկա։ Նախընտրական հայտարարությունները կարևոր չեն։ Կարևոր են այս առումով երկու հանգամանք երկու ճամբարներում Ռոբերտ Օբրայենի հայտնի ելույթը Լոս Անջելեսում ընդամենը 2-3 օր առաջ, 3-4 օր առաջ, որը հանրապետական Թրամփի ադմինիստրացիայից է եւ Բայդեն-Հարիս քարոզարշավի պաշտոնական հայտարարությունները Արցախյան խնդրի վերաբերյալ, որոնք երկուսն էլ հայամետ էին, բայց ես նախորդին պատասխանում փորձեցի իվական մանրամասն եւ երկար բացատրել, թե որ պարագայում է ավելի շատ շահելու հնարավորություն ունենալու Հայաստանը։ Եվ դա իմ խորին համոզմամբ Բայդենի վարչակազմի օրոք կարող է լինել։ Դե բացառված չէ, որ Բայդենը չհաղթի նա։ Գիտեք, համաձայն եմ ինչ ասում եք, միայն մեկ վերապահումով, այնպես չէ, որ Հայաստանում
Թրամփի նախընտրական շրջանում այդ հայտարարությունները շատ լուրջ են ընդունվել եւ շատ լուրջ քննարկվել են, Իհարկե, բայց շատերը եղան, որ լուրջ ընդունեցին։ Հա, ընդհակառակը շատ կարծիքներ կան, որ այս անորոշ հայտարարություններից նույնիսկ հնարավոր չի, այսպես եզրանկման գալ, թե Թրամփը ինչ է ասում։ Հայերը լավ մարդիկ են, մենք մի բան կանենք, Ղարաբաղյան խնդիրը հեշտ լուծվող հարց է, հեշտությամբ կլուծենք եւ այլն եւ այլն։ Չգիտեմ նկատել եք թե չէ, բայց հարյուրներով, եթե ոչ հազարներով հայ թրամփիստները հիացական եւ այսպես ճակերտների մեջ հակագլոբալիստ մեր հայրենակիցները եւ հակասորոսիստ մեր հայրենակիցները էլի ճակերտների մեջ ահռելի հիացականությամբ ընդունեցին այդ խոսքերը, ինչպես դասական Կոսովոյի հատկապես։ Այնպես որ այո, այնպես որ կարծում եմ որ ահռելի քանակությամբ մարդիկ այնուամենայնիվ լուրջ են ընդունել, թեև այո, ես ձեզ հետ համաձայն եմ, կախված թե որ խմբերի կարծիքներն եք նայում։ Շատ լավ, հիմա Միացյալ Նահանգներից այս հարցը մենք ամփոփենք, շարունակենք, անցնենք առաջ, ըստ էության ձեր համոզմամբ, եթե նախագահի փոփոխություն է լինում, հայ-ամերիկյան հարաբերությունները շատ ավելի լավանում են եւ Միացյալ Նահանգները ել ավելի համապատասխանում Ղարաբաղյան հակամարտության միջնորդի դերին, հա, իր հետաքրքրված ոչ։ Ես անկեղծ ասած չասացի, որ եթե փոփոխություն է լինում, հայ-ամերիկյան հարաբերությունները լավանում են։ Հայ-ամերիկյան հարաբերությունների օպտիմալացումը եւ Հայաստանից է կախված ավելի։ Հայաստանի օգտին, այո, Հայաստանի օգտին ուղղությամբ հունով ուղղորդումը նախ եւ առաջ կախված է Հայաստանից։ Դա երբևէ չի կատարվել, չի արվել, հատկապես չի արվել վերջին տարիներին եւ եթե ոչինչ չփոխվի Հայաստանում, այլ ընդհակառակը գնա հակառակ ուղղությամբ, Բայդենը լինի թե անգամ Բերնի Սենդերսը լինելու է շատ ավելի վատ հետպատերազմական շրջանում։ Լավ։ Այնպես որ Հայաստանը եթե ճիշտ քաղաքականություն վարեց, ամբողջ պոտենցիալը կա լավացնելու։ Ընդ որում ասեմ ձեզ, պոտենցիալ կա լավացնելու անգամ Թրամփի վարչակազմի հետ։ Եվ ես չեմ ուզում ծայրահեղորեն պնդել, որևէ ծայրահեղական բան չեմ ուզում ասել, որ Թրամփի պարագայում, վերընտրվելու պարագայում հնարավոր չէ խորացնել համագործակցությունը եւ շահերի համընկնումը բերել ավելի պրակտիկ դաշտ։ Դա նույնպես հնարավոր է, բայց առավել մեծ պոտենցիալ կա Բայդենի հաղթանակի պարագայում, բայց բանալին միայն եւ միայն Երևանում է։ Հիմա միայն եւ միայն Հիմա էլի գալով հակամարտությանը եւ ընթացող պատերազմին Հայաստանի վարչապետը պատասխանելով հարցին թե ով է հիմա լավագույնս համապատասխանում Ղարաբաղյան հակամարտության միջնորդի դերին եւ ում պետք է ներգրավել իրավիճակը հանգստացնելու համար ընդգծել է որ միակ միջազգայինորեն ճանաչված ֆորմատը ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահությունն է եւ այլն եւ բայց միաժամանակ արձանագրել է որ գործնականում Ռուսաստանը հիմա ամենաակտիվ միջնորդական ջանքեր գործող դրող պետությունն է եւ սա ինչ որտեղ հասկանալի է որովհետեւ Ռուսաստանն անմիջապես տարածաշրջանում ներկա է, Ռուսաստանը ինքը մեր տարածաշրջանի երկիր է։ Եվ Հայաստանն էլ բավարարված է Ռուսաստանի գործողություններով։ Դուք համաձայն եք, ինչ կասեք։ Եթե հարցնում եք համաձայն եմ թե ոչ, ասեմ որ ոչ համաձայն չեմ։ Այդքանը։ Առայժմ այդքանը։ Կտրականապես համաձայն չեմ։ Ոչ թե Ռուսաստանի պահով, այլ ընդհանուր կոնցեպտուալ մեծ այսպես պահով։ Պարզ է որ Ռուսաստանը լուրջ խաղացող է տարածաշրջանում, բայց մոտեցումը ձևակերպումների բնույթը եւ մնացած հանգամանքները անձամբ ինձ թույլ չեն տալիս համաձայն լինել։ Լավ, գիտեք որ Հայաստանը դիմել է Ռուսաստանին, այնտեղից արձագանք եղավ, հիմա արդեն Հայաստանի եւ Ռուսաստանի միջև սկսվել են ռազմական աջակցության շուրջ խորհրդակցությունները։ Որպես այդ նամակի օրգանական շարունակություն։ Ինչ եք կարծում, ինչպիսին կլինի, ինչ չափով կլինի, ինչ որակ կունենա Ռուսաստանի կողմից տրամադրվելիք աջակցությունը, եթե հաշվի ենք առնում մի կողմից, որ Ռուսաստանը ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ երկիր է, որը ենթադրում է չեզոքություն, հավասար հեռավորություն հակամարտող կողմերից, մյուս կողմից մեր ռազմավարական դաշնակիցները իր պայմանագրային պարտավորություններով եւ երրորդ կողմից հարաբերություններ Ադրբեջանի հետ, որին Ռուսաստանը, ասենք այսպես, չի ցանկանում բաց թողնել։ Դուք շատ լավ բան ասացիք, սկսվել են խորհրդակցություններ, ինչ կլինի, երբ կլինի։ Ես կասկածներ ունեմ, որ խորհրդակցությունները կարող են մի քանի տարի տևել, կամ միգուցե մի քանի տասնամյակ օգնություն ստանալու։ Ես կարծում եմ, ձևակերպեմ այսպես, կռահում եմ եւ լուրջ կասկածներ ունեմ, որ Ռուսաստանը օգնում է Հայաստանի ռազմական առումով։ Այդպիսի զգացողություն ունեմ, եթե փորձեմ այդպես ձևակերպել։
բայց իմ խորին համոզմամբ դա այն օգնությունը չէ, որը եւ հատուկ է այդ ծավալներով եւ այդ որակի, որը կարող է բեկում առաջացնել եւ հայկական ուժերին օգնել անցնել հակահարձակման եւ ազատագրել կորսված տարածքները եւ անգամ ավելին։ Իմ խորին համոզմամբ, եթե կա այդպիսի օգնություն, իսկ ես գրեթե իմ զգացողական մակարդակով գրեթե համոզված եմ, որ կա Ռուսաստանից ցուցաբերվող այդ օգնությունը ռազմական, ապա պիտի ասեմ, որ դա այն մակարդակի է, որպեսզի Հայաստանը չստուզվի հանկարծ, որպեսզի հայկական բանակը այն ծանր կորուստները, որ կրում է, եւ թշնամին նույնպես ծանր կորուստներ է կրում, բայց մեր վրա դա շատ ավելի զգալի է, հասկանալի պատճառներով, մեր ծավալների, մեր մեծության, փոքրության ավելի շուտ եւ այսպես ֆինանսական առումով, բայց դա այնպիսի օգնություն է, որը թույլ է տալիս մնալ ջրի երեսին եւ մնալ խաղի մեջ, որովհետեւ Ռուսաստանին ձեռնտու չէ եւ ես շատ դեմ եմ այն պարզ հակառուսների մտքերին, որ Ռուսաստանը ուզում է, որ Հայաստանը կործանվի, ոչ, Ռուսաստանը դա չի ուզում, Ռուսաստանը ընդամենը ուզում է եւ շատ անկեղծ հայտարարել է, որ Արցախը անցնի թշնամուն Ադրբեջանին եւ Ռուսաստանը չգիտեմ ինչու վստահություն ունի, որ իրեն հաջողվելու է պահել Հայաստանի Հանրապետությունը Հայաստանի Հանրապետության սահմաններում եւ սրանք լուրջ հարցեր են, որոնց կարծում եմ առանձին պետք է անդրադառնալ, բայց օգնության ծավալը դրան է միտված, որպեսզի Հայաստանը ամբողջությամբ չսուզվի, բայց միաժամանակ դա երբևէ մեծ հնարավորություն չի տալու անցնելու հակահարձակման եւ ազատագրելու կորսված տարածքները։ Դուք նշեցիք, որպեսզի Արցախը անցնի Ադրբեջանին, նկատի ունեք այդ 7 շրջանները, թե Արցախը 7 շրջաններով։ 7 շրջանների մասով չկա Արցախ եւ 7 շրջաններ այլևս, կա մեկ Արցախ, դա պատմական Արցախն է, ես Ստալինի եւ Կավբյուրոյի կողմից որոշված Լղիմի շրջանը սահմանները ոչինչ են եւ այս պատերազմը հստակ մենք քանի որ հիմարաբար չէինք հասկացել 30 տարի, ադրբեջանցիները մեզ հասկացրեցին, որ չկան այդ սահմանները, ազատագրված այսպես կոչված պայմանականորեն կոչվող Արցախի 7 շրջանները, որոնք խորհրդային Ադրբեջանի կազմում էին եղել ոչ ինքնավար կարգավիճակով, Զանգելը, Անավ ու Բաթմուն գիտենք, մնացածը եւ բոլորը, դա Ադրբեջանի համար միևնույն է, իրենց համար ադրբեջանական հող է ըստ իրենց։ Նույնը Արցախը, նույնը Շուշին, հիմա հասնում են Շուշի։ Այսինքն, եթե կա մեկը Հայաստանում կամ աշխարհի որևէ ծայրում, որը կարծում է, թե Ադրբեջանը եկել է 7 շրջանները միայն գրավելու, բռնակցելու իրեն եւ դրանով սահմանապակվելու եւ կանոնելու է Լղիմի դատարկ սահմանների, այսպես դատարկամիտ սահմանների վրա, ապա հիմարություն է, որտեղ ադրբեջանցիները արդեն հատել են այդ սահմանները եւ հիմա փորձում են ներթափանցել ընդհանուր Արցախի տարածքի սիրտ Շուշի։ Դե հասկանալի է Ադրբեջանի Թուրքիայի ցանկությունը դա է, բայց միջազգային հանրության այսպես ասած եւ Ռուսաստանը իր Լավրովյան լինի թե որևէ այլ գերտերություն, որևէ մեկը, եթե Ադրբեջանին Հայաստանը թույլ տվեց եւ եթե մենք չկարողացանք պաշտպանել Արցախը, ես վստահ եմ, որ կպաշտպանենք, բայց եթե պատկերացնենք մի պահ, որ չկարողացա, որևէ մեկ Ադրբեջանին ոչ կարողանալու է եւ ոչ կանգնեցնելու է գրավել Շուշին, Ստեփանակերտը, հյուսիսից հարավ եւ արևելքից արևմուտք եւ ել չխոսեմ, որ իրենք նկարտումներ ունեն եւ դա պաշտոնապես Երևանը հայտարարեց, նաեւ հայկական Զանգեզուրի նկատմամբ։ Հայտնի է նաեւ, որ նկարտումներ ունեն Երևանի նկատմամբ։ Սա պիտի հասկանանք, սա Արցախի պատերազմ չէ։ Հիմա Ռուսաստանը որոշել է, որ ամբողջ Արցախը պետք է հանձնվի Ադրբեջանին, բայց Հայաստանի Հանրապետությունը պետք է մնա հայերի վերահսկողության ներքո։ Ներողություն, Ռուսաստանը խոսում է 7 շրջանների մասին, Միացյալ Նահանգները խոսում է 7 շրջանների մասին, Իրանը չէր խոսում, Իրանն էլ սկսեց խոսել 7 շրջանների մասին։ Շրջանները վերցվում են, որևէ մեկը նրանց չի ասելու կանգնեք, Արցախը մի վերցրեք մնացած, Լղիմը մի վերցրեք, Լղիմի տարածքը։ Այդպիսի բան անհնար է, որովհետև նույն տրամաբանությամբ, որով 7 շրջանները Ադրբեջանին են պատկանում ոմանց համար, այդ նույն տրամաբանությամբ Ադրբեջանին է պատկանում նաև ոմանց համար։ Շուշին, Ստեփանակերտը, մնացած հայկական իրավական եւ պատմական տարածքները։ Եվ այստեղ այդպիսի բան անհնար է, որ ազատագրված շրջանները գրավեն հանկարծ տեսականորեն եւ կանգնեն Լղիմի վրա։ Այդպես չի լինելու։ Եթե գրավեցին, գրավելու են ամբողջը։ Իսկ եթե պահում ենք, մենք ենք պահողը ամբողջը թե Լղիմը։
Նայեք, սա կոչվում է zero sum game, շատ լավ տերմին է անգլերենով, որը թարգմանել հնարավոր չէ։ Այստեղ ամեն ինչ սև եւ սպիտակ է, շատ հստակ գծված սահմաններով եւ չկա միջին։ Այստեղ շատ ծայրահեղ ճշմարտություն եւ իրականություն կա։ Կամ մենք ենք իրենց ջախջախում, կամ իրենք են մեզ ջախջախում։ Մեզ ջախջախելը կարող է լինել ազատագրված 1 կամ 2 շրջանների անգամ գրավմամբ եւ պահելով, դա արդեն մեր ջախջախումն է։ Դրանից սկսած, վերջացրած ամբողջ Արցախով, Զանգեզուրով եւ այլն, դա այսպես կարելի է ձևակերպել որպես մեր ջախջախում, իրենց ջախջախում կարելի է ձևակերպել մեր նախկինում վերահսկած մեր պատմական եւ իրավական տարածքները վերականգնելու պահից սկսած, դա արդեն իրենց ջախջախում է, մինչև Քրի եւ Արաքսի հատված, եւ կամ միգուցե ավելի հեռու։ Դա էլ իրենց ջախջախումն է։ Եվ Ադրբեջանի փլուզումը, որտեղ ասեմ ձեզ, եթե հասնենք այդտեղ, ապա Ադրբեջանի փլուզումը դառնում է անչափ հնարավոր, բայց եթե իրենք տիրանում են թեկուզ միայն ազատագրված տարածքներին, փլուզվում է Արցախը ամբողջությամբ, որովհետև Արցախում այլևս հայեր չեն ապրի, այդ պարագայում, անհնար է լինելու բնակչությանը համոզել վերադառնալ այնտեղ, որովհետև ամբողջությամբ կղզի անկլավ է լինելու, եւ այդպիսի սարսափելի եւ վստահ եմ չիրականանալիք սցենարում, բայց զուտ տեսական առումով լաչինները, չէ, այսինքն հայտնվելու իրենց ձեռքում։ Դա նշանակում է, որ Արցախը դառնում է ուղղակի անբնակելի, եթե լղիմ անգամ հնարավոր լինի պահպանել այդ ֆանտաստիկ սցենարում։ Դա նշանակում է, որ Հայաստանը նույնպես դատապարտվում է։ Դատապարտվում է ոչնչացման։ Այսինքն, խնդիրը այստեղ կամ մեր կամ իրենց ոչնչացման մեջ է։ Հիմա այդ ոչնչացումը, ես վստահ եմ իրենց ոչնչացումը կարող է լինել կարճաժամկետ ապագայում, կարող է լինել երկարաժամկետ ապագայում։ Ամեն պարագայում սա zero sum game է։ Հիմա դուք զարգացումների կամ մյուսը կոնսենսուսներ, բանակցություններ, Մինսկի խումբ, այդ հիմարությունները դա միայն հիմարների համար է։ Այդպիսի բան չկա եւ չի լինելու։ Դա անհնար է, բացառված է։ Գեղեցիկ ձևերով այո կարող է կանգնեցվի պատերազմը եւ գեղեցիկ ձևերով որևէ մեկը գնա պարտության նայած որ պահին պատերազմը կկանգնեցվի։ Բայց լինելու է պարտություն մեկի համար, հաղթանակ մյուսի համար։ Ես վստահ եմ որ մենք ենք հաղթելու։ Ամեն դեպքում հաղթելու ենք։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Սա ADTV հարցազրույցներ, ես զրուցում եի քաղաքագիտության դոկտոր Հայկ Մարտիրոսյանի հետ, լավ մնացեք, ամուր եղեք, հաղթելու ենք։